Միջազգային գային մարքեթինգի եւ արտասահմանյան ուսանողների գծով տնօրեն Գրեգորի Դիկայոսը Հայաստանում է։ Այս տարի, ինչպես նախկին 4 տարիներին, հայ աշակերտներն ու ուսանողները կարող են սովորել Հունաստանի Շեֆիլդի համալսարանի միջազգային ֆակուլտետ Սիթի քոլեջում, բակալավրիատում ու մագիստրատուրայում ստանալով կրթաթոշակ։ Առավել բարձր առաջադիմություն ունեցող ուսանողներին տրամադրվում է կրթաթոշակ ընթացիկ ուսման վարձի համար։ Գրեգորի Դիկայոսի խոսքով Հայաստանի երիտասարդության շրջանում անցկացրած ուսումնասիրությունները ցույց են տվել, որ մեր երկրի երիտասարդներին մասնակի կրթաթոշակ դրամադրելն արդյունավետ է։ Ծրագիրն արդեն 4 տարի է, ինչ անց է կացվում Հայաստանում։ Սալոնիկ քաղաքում գտնվող Շեֆիլդի համալսարանի միջազգային ֆակուլտետ Սիթի քոլեջում արդեն սովորում է 10 հայ ուսանող։ Համալսարանն ունի բավականին բարձր ծրագիր, սակայն հայ ուսանողներն ապացուցում են իրենց բարձր առաջադիմությունը։ Կրթաթոշակները տրամադրում ենք մասնակի 40%-ի չափով, որպեսզի շատ երիտասարդների կարողանանք տրամադրել։